փոխսակագներ պահելը հեշտ բան չի։ 10 տարի։ Դրա համար ուզում են մեր ժողովրդի հիշողությունը վերականգնել, որ այդ հսկայական աշխատանքը, այդ հերոսական աշխատանքը, այդ գործը ձեր օրոք է եղել եւ անմիջապես ձեր նախաձեռնությամբ է եղել, որ ձեր հիշեր շատ շատ ջեխերը։ Եվ իմ հարցը հետեւյալն է։ Հա։ Սակագների կարգավորման եւ դրանք բնակչության կենսամակարդակին համապատասխանեցնելու ուղղությամբ հերանեկարներ եք ակնկալում։ Նայեք, առաջերտին ոչ զանգվածային աշխատատեղերի ստեղծումը։ Հիմա սակագնային առումով հետ գնալը դժվար է լինելու, թեկուզ էլի պայմանավորվել է հարցը, որովհետեւ աշխարհում նույն գազիկինը անկում է ապրել։ Բավական էական անկում կա։ Բայց այնուամենայնիվ սա ես ստեղ ևս հեռանկար տեսնում եմ, բայց չեմ ուզում նախորոք ինչ-որ բաներ խոսալ։ Սա ներդրումներ, աշխատատեղեր, աշխատավարձի շեշտատի աճ, որտեղ կարելի է աշխատատեղ ստեղծել շատ էժան, այսպես ասենք, փոքր մարժայի վրա, կարելի է աշխատատեղեր ստեղծել որակյալ, որոնք շատ ավելի մեծ հնարավորություն են տալիս։ Ուրեմն մենք պետք է այդ ուղղությամբ աշխատենք։ Ներդրումների առումով 3 տարում զրուացել են ներդրումները Հայաստանում, զրուացել են, ոչի չկա։ Ես մի երկու անգամ ելույթների ժամանակ թիվ եմ բերել, ես դարել եմ նախագա, ներդրումների ծավալը եղել է 125 միլիոն դոլար, կուտակային ներդրում անկախությունը ձերբելուց մինչև 98 թիվը։ Ես պաշտոնը թողել եմ, կուտակային ներդրումները եղել են ավել քան 4 միլիարդ դոլար։ Այդ ծավալի մենք ներդրումներ արել ենք։ Հիմա ձեր ասած հարցի լուծումը հետևյալն է. աշխատանք, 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 արժանապատիվ վարձատրվող աշխատանք, ոչ թե սենց իմիջալյոց, սենց շապատը 1-2 օր, մի քիչ սենց յոլա գնալու մասին չի խոսքը։